Ինչ ենք ասում։ Ասում ենք, որ մեր սիրելի գյուղացիները, եթե օրինակ եգիպտացորեն ցանեն, մի հեկտարի համար մենք իրանց կտանք 85,000 դրամ, ճիշտ եմ ասում։ Գարնանացան հացահատիկի համար 70,000 դրամ, հատիկ ընդեղ է մշակաբույսի դեպքում 100,000 դրամ մի հեկտարի պարագայում։ Այո։ Հիմա ասենք օրինակ նույն եգիպտացորենի մի հեկտար ցանքանելու համար մենք գիտենք ինչքան ծախս է պետք, գյուղացին ինչքան ծախս պետք է անի։ Մեր գնահատականներով, նաև մեր հարցումներով, այդ թվում համայնքների հետ զրույցների արդյունքում պարզել ենք, որ վարի ցանքի, բերքահավաքի և սերմի, հավաստագրված սերմի արժեքը մոտավորապես կազմում է 170,000 դրամ և դրա 50%-ի չափով հաշվարկել ենք, պարոն վարչապետ։ Հիմա այն օրը Արմավիրի մարզ կատարած այցի ժամանակ երկու գյուղում բացարձակապես չնախատեսված կանգառ իրականացրի և այդ զրույցների արդյունքում Տանձուտ գյուղում էր պարոն Խուդացյան և Արգավանդ գյուղում էր և զրույցի ընթացքում էլի զրույցների ընթացքում էլի արձանագրեցի դիսոնանսը մեր և մեր սիրելի գյուղացիների միջև։ Հիմա օրինակ կանգնեցի, պատահաբար մտա մի բակ, պարզ էր, որ, այսինքն առաջին հայացքից էլ պարզ էր, որ մարդիկ միջինից ցածր կենսամակարդակով են ապրում և հետաքրքրվեցի ինչ հող ունեն, նա բակում փոքր հող ունեն և պարզվեց, որ ևս մի հեկտար հող ունեն, որը չեն մշակում, չեն մշակում։ Հիմա ես ասում եմ, բայց ինչի՞ չեք մշակում և այլն, և այլն, և բերում են տարբեր պատճառներ։ Հիմա օրինակ այդ նույն խոսակցությունը հիմա թարգմանեմ մեր այսօրվա նախագծի, չնայած այնտեղ խոսակցությունը բուն հենց սրա մասին չէր, բայց նաև սրա և մյուս ծրագրերի մասին էր։ Մենք ասում ենք, բայց չէ՞ որ կառավարությունը 100,000 դրամ, ասենք, տալիս է, ինչի համար է 100,000 դրամ տալիս, ասենք, հատիկնդեղենի մշակաբույսի համար, Արարատյան դաշտի հող, բերի հող, 100,000 դրամ տալիս է, հա, մարդը ասում է, հա, բայց 170,000 դրամ պետք է բան անեմ, ծախսեմ այնտեղ, որ հողը մշակեմ։ Ասում եմ, հա, կառավարությունը 100,000 դրամ տալիս է։ Ասում է, հա, բայց ես այդ 170,000 դրամը չունեմ։ Ուստեղ խոսակցությունը կանգնում է։ Հիմա ընտրությունը հետևյալն է, ասեմ, լավ, այդ 170,000-ն է կտանք, սա ճիշտ խոսակցություն չի։ Ինքը ասում է, հա, 100,000 տալիս ես, տալիս եք, չեմ ժխտում, որ տալիս եք, բայց ես այն 170,000-ը չունեմ, որ գնամ այնտեղ մշակեմ։ Այստեղ խոսակցությունը մտնում է փակուղի։ Հաջորդը, ավելի լայն, երբ որ մարդիկ հավաքվում են, էլի մեր տարբեր ծրագրերի մասին եմ խոսում, ասում են, հա, այդ ծրագրերը ընդունում եք, բայց դա ինչ, մեզ համար չէ, դրանից էլի հարուստներն են օգտվում։ Դե ո՞նց են հարուստները օգտվում։ Ասում է, հա, դե օրինակ հիմա լսեցի այդ նախադասությունը նախկինում, եթե ականջս չէր ծակի, բայց այդ խոսակցությունից հետո ձեր ասածը, երբ որ զեկուցում եք, ականջս ծակեց։ Ասում եք մինչև 100 հեկտար, չէ՞։ Ասեցիք մինչև 100 հեկտար։ Ասում է, հիմա այդ 100,000 դրամները կստանան նրան, ովքեր 50 հեկտար են ցանում, 60, 70, 100 հեկտար են ցանում, և արդյունքում կստացվի, որ էլի հարուստները, այսինքն հարուստները չեմ ասում, բանը, Բիլ Գեյթսը, բայց տեղական մասշտաբով հարուստները կօգտվեն։ Ստեղ էլի խոսակցությունը մտնում է փակուղի։ Հաջորդ բանն եմ ասում։ Ասում եմ, բայց ասենք օրինակ այգի դրեք, էս արեք, էն արեք, էն արեք, էն արեք։ Դե ասում է կարկուտը են, ասում եմ, դե բայց հակակարկտային ցանցերի համար չէ որ անում ենք ծրագիր։ Դրա 70%-ն ենք 276 կարկտաբեր համայնքում 75%-ն ենք փոխհատուցում, մյուս համայնքներում այս պահին փոխհատուցում ենք վարկի տոկոսի 9%-ային կետը։ Հա, շատ լավ, ասենք այդ 60% փոխհատուցում ենք, ասում եմ, շատ լավ, 60%-ը, ես պիտի 100,000 դրամ ծախսեմ, որ դու ինձ 60,000 դրամ տաս, կամ 1 միլիոն պիտի ծախսեմ, որ 600,000 դրամը տաս, ասում եմ, հա, ասում եմ, բայց ես 1 միլիոնը չունեմ, որ ծախսեմ, հետո գամ ասեմ, իմ 600,000 դրամը տաս։ Ասում եմ, դե բա տոկոսն ենք սուբսիդավորում, էս ենք անում։ Ասում եմ, հա, բայց ես սև ցուցակի մեջ եմ, ես վարկ չեմ կարող վարկ վերցնեմ, որ գնամ այդ գործողությունը անեմ։ Շատ լավ, ասում եմ, բայց մենք անհույս վարկերի համար ծրագիր ենք ընդունել, որ անհույս վարկերը սպասարկենք։ Եվ բանը ինչ է ասում, այնտեղ մի թեթև խոսա, չգիտեմ, այդ մասերը հրապարակվել է, թե չի, ասում է, հա, դա պետական աշխատողների համար է։ Ես էլ չեմ հասկանում ինքը ինչ է ասում։ Ասում եմ, չէ, ո՞նց է պետական աշխատողների համար, հետո ճանապարհին արդեն բաժանվել ենք մի 15 րոպե մեքենայի մեջ եմ, հետո եմ հասկանում, որ ինքը պետական աշխատող ասելով նկատի ունի բանում հիմնարկում գրանցված աշխատողի մասին։ Այսինքն հիմա, եթե այդ խոսակցությունը չլիներ, հիմա ես ելույթ էի ունենալ, ասելու էի, որ մենք մեր գյուղացիներին սենց աջակցում ենք, քաջալերում ենք, բան ենք անում, բայց իրոք այդ մարդիկ, այն մարդիկ, ում ես տեսա, ում հետ շփվեցի, այս ծրագիրը իրանց հետ ոչ մի կապ չի ունենալու։ Կառավարությունը իր տեսակետից, մենք մեր խնդիրը լուծում ենք եւ մենք այլ կերպ ենք նայում։ Իմիջիայլոց 2018 թվից էլ մեր էվոլյուցիան էլ պետք է մենք գնահատենք, որովհետեւ մենք այն ժամանակ եկել ենք, ասում ենք, մենք ժողովրդական իշխանություն ենք եւ մենք պետք է փոքր հողակտորներին աջակցության ծրագրեր անենք։ Վերին շեմեր էինք դրել 3 հեկտար եւ այլն եւ այլն։ Ինչ ծրագիր ասեցին, ինչ ասեց, բացեցինք այդտեղի համար։ Վերջում որ ուզում բյուջեի կատարողական նայում ենք, տեսնում ենք ծրագիր 1%, 5%, 7%, ինչի, որովհետեւ չկա հետաքրքրություն։ Ես ինչի համար եմ սա ասում, էլ ինչ դրվագ կար այնտեղ, հա, էլի կաթիլային ոռոգման հետ կապված, էլի որ մենք ասել ենք, ով կաթիլային ոռոգում կքաշի, 5 տարի ջրի վարձ չի վճարի եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը լավ է հնչում, բայց այդ մարդկանց չի ստացվում մեր երկխոսությունը իրանց հետ, եւ այս ծրագրերը իրանց բան չի անում, չի հանում իրանց այդ վիճակից։ Սա հիմա ես այդ ձեր նախադասությունը որ լսեցի, որովհետեւ տեղում ես այդքան լավ չէի հասկանում, ինչ նկատի ունեի։ Չնայած էլի հասկանում էի, որովհետեւ ասում է, նա ով բանի սև ցուցակում չի, ուրեմն հարուստ է, որովհետեւ եթե հարուստ է, այսինքն իր չափանիշով հարուստ է, դե հիմա այսինքն հնարավորություն ունի։ Ով սև ցուցակում չի, նա է օգտվելու այս ծրագրերից։ Մենք մեր խնդիրը լուծում ենք այն չափով, որ այն մարդիկ, որ մտածում են, հա, 50 հեկտար անեն, ենթադրենք 10 հեկտար անեն, թե 20, բայց այն 10-ը վստահաբար անելու են, մեր այս ծրագրի արդյունքում կավելանա։ Այսինքն մշակվող հող, չմշակվող հողերի թիվը կնվազի։ Բայց ես հիմա այն մարդու մասին եմ մտածում, որ ունի մի հատ տնամերձ եւ ունի մի հեկտար հող, չգիտեմ որտեղ, եւ ըստ էության ապրում աղքատության վիճակում, բա ինչ անենք, որ լավ, որ այդ մարդուն կարողանանք այդ վիճակից դուրս բերենք։ Ինչ անում ենք, անդադ վրիպում է, անընդհատ իրան չի վերաբերում, անընդհատ կողքով անցնում։ Մեր տրամաբանությունն էլ ես հասկանում եմ, որովհետև էլի ընդ որում այս ծրագիրն էլ, ես անկեղծ ասեմ, ես սա լավ ծրագիր չեմ համարում։ Մենք հիմա էլ եկեք խոստովանենք, որ էլի բանի այդ մեսեջների ներքո եմ ես համաձայնվել, որ այս ծրագիրը մենք ընդունենք, որ գյուղացիները պահանջում են, գյուղացիները ուզում են, օգնենք գյուղացիներին, բայց այս գյուղացիների հետ գնացեք, այս ծրագիրը իմ տեսած գյուղացիներից ոչ մեկի հետ ոչ մի կապ չունի, զրո։ Սա միջին եւ խոշոր ֆերմերներին աջակցության ծրագիր է, որը էլի քաղաքական ընտրության հարց է։ Բայց եկեք չասենք, որ մենք գյուղացիներին աջակցում ենք, այդ չի պրոբլեմը։ Ես խոստովանում եմ, որ ես չեմ պատկերացնում, լավ մենք ոնց օգնենք այդ մարդկանց, ինչ անենք այդ մարդկանց համար։ Այն մեթոդներն էլ ենք փորձել, որի մասին երեկ ազգային ժողովում էլ խոսեցինք։ Չնայած սա դրա մոդիֆիկացված տարբերակն է։ Մեր այս ծրագրերը պետքա իմաստ կունենան այն ժամանակ, երբ որ մենք մի տարի աջակցենք, 2 տարի աջակցենք, 3 տարի աջակցենք, 4-րդ տարում այդ մարդը ինքը ասի, շնորհակալ եմ, էլ ձեր աջակցության կարիքը չունեմ, ես իմ տնտեսությունը դարձրի արդյունավետ, կազմակերպվեցի, հիմա ես ինքս ձեզ կաջակցեմ, որովհետև տնտեսական շղթաներ կստեղծեմ, աշխատատեղ։ Սա այն պատմության տիպիկ օրինակն է, ուղղակի մի քիչ մեծ մասշտաբով, երբ որ ասում եմ մարդը հաց չունի, տանում ենք հաց ենք տալիս, հաջորդ օրը գնում ենք տենանք հələ ինչ եղավ այդ մարդու հետ, տենում ենք ինքը էլի հաց չունի։ Ասում ենք դե լավ, եկեք էլի հաց տանք։ Էլի հացը տալիս ենք, ասում ենք դե հաջորդ օրը գնանք տենանք, բա ինչ եղավ այդ մարդու հետ, գնում ենք տենում, էլի հաց չունի։ Ու սենց։ Սա զարգացման ծրագիր չի, մեր զարգացման ծրագրերն չեն աշխատում։ Կամ աշխատում են հատվածական։ Ու ես էլի համոզվում եմ։ Հասկանում եք, մենք գյուղատնտեսություն ենք անում կաբինետներում։ Վարում ենք, ցանում ենք, հնձում ենք, բան ենք անում, պարարտանյութ ենք տալիս, վերլուծություններ ենք անում կաբինետներում։ Չի լինես ծրագրերը, հա, շատ լավ, ընդունենք, այս տարի էլ ընդունենք։ Բայց ես ուզում եմ արձանագրենք, որ մենք անիմաստ գործողություն, ես վստահ չեմ, որ այս փողը մենք ավելի լավ տանենք մի միլիարդով, գուցե տեղ կա մի հատ ավել մանկապարտեզ կառուցենք, ավելի լավ է։ Սա անարդյունավետ ծրագրերը ընդունում, այն էլ որ արդյունավետ է, ստեղ ընդունում ենք բանաձևերով արդյունավետ է, գնում ենք տենանք կյանքում ինչ է տեղի ունենում, էլի չի աշխատում, պրոբլեմ է։ Չենք հասնում մենք մարդուն չենք հասնում։ Ու էլի ասում եմ, այն որ մարդիկ ես իրանց ուղիղ ասեցի, ասեցի ժողովուրդ ջան, հիմա ինձ այնց հարցեր տվեցիք, ես այդ հարցերի պատասխանները չունեմ, թողեք գնամ մտածեմ։ Բայց ես հա մի շաբաթ հա մտածում եմ, էլի չունեմ այդ հարցերի պատասխանները։ Չգիտեմ ուղղակի ինչ անենք այդ։ Ես այդ մարդու մասին մտածում եմ, ասում եմ, լավ ինչ անենք, որ այդ մարդը, լավ գոնե իմանանք 2 տարի, 3 տարի մի բան ենք անում, 4-րդ տարում գնալու ենք տենանք, որ մարդը սկսել է մի քիչ այլ կերպ ապրել։ Մեր ծրագրերի բովանդակությունը բան չի անում, բայց էլ եմ ասում, որ կասեք, բա հիմա էս չանենք, ինչ անենք, ես չգիտեմ այդ հարցի պատասխանը։ Տեսականորեն կարամ շատ լավ գծեմ, էլի տենց ոնց որ կաբինետներում, այս սենց ենք անում, սենց ենք անում, էստեղից բերում ենք այնտեղ, այնտեղից այնտեղ ու բոլոր հարցերը լուծվում է։ Հետո գնանք տեղում, տեղում ոչ մի բան չի փոխվում բացարձակ։ Թույլ կտաք, շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ մի քանի դիտարկումների անդրադառնամ։ Այս ծրագիրը նախ ամբողջովին համաձայն եմ, որ գյուղաբնակ քաղաքացի, ֆերմեր տնտեսություն, որոշակի ջրբաժան կա, այսինքն տնտեսության իրական հատվածը, ֆերմերային տնտեսությունը եւ գյուղում ապրող, այսինքն ոչ բոլոր գյուղաբնակ քաղաքացիներն են իրականում ֆերմերային տնտեսությամբ զբաղվում, եւ այստեղ իրականում մենք պետք է տարբերակված քաղաքականություն վարենք։ Այս առումով նշեմ, որ կառավարության ծրագրերը երկու մասի են բաժանվում։ Իրավամբ ճիշտ են մարդիկ ասում, որ կան ծրագրեր, որոնք որ ավելի մեծ ներդրումային ծրագրերի շրջանակում են եւ հենց դրանք իրական գյուղատնտեսության մասին են։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք 15 հեկտար ջերմոցային տնտեսության մասին, որտեղ 30 միլիոն դոլար ներդրում է, դա տնտեսական արդյունք հետևանք ունեցող, բայց այո, ոչ բոլոր մարդկանց հասանելի է, որովհետև դա կոնկրետ խոշոր բիզնես ներդրումային ծրագիր է գյուղատնտեսության ոլորտում։ Բայց այս դեպքում իմ կարծիքով նաև որն է այս ծրագրի առանձնահատկությունը։ Այս ծրագրի առանձնահատկությունը ի տարբերություն մի շարք այլ ծրագրերի ինքը առաջին շեշտադրումը, այսպես ասած, հենց ուղիղ տնտեսական չի, այլ նաև ընդհանուր առմամբ գյուղատնտեսության մեջ գյուղաբնակ քաղաքացիների ներգրավումը, ակտիվացումը, փորձեմ բացատրել ինչ նկատի ունեմ։ Մենք ձեր նշած օրինակով։ Պարզ է, այդ արդեն ես հիմա չեմ պատրաստվում այս օրենքի նախագիծը հանեմ, ասեմ եկեք չընդունենք։ Սրա մասին չի խոսքը։ Ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ մեր պատկերացրած շահառուների, այս որ մենք գրում ենք մինչև 100%, մինչև 100 հեկտար, չէ՞։ Ավելի ազնիվ կգրենք, կլինի գրենք, ենթադրենք բանից, ասենք ներքևի շեմ էլ դնենք, որովհետև 3 հեկտարից պակաս կամ չգիտեմ ով է օգտվում։ Հետո մենք գնացել տեսել ենք, թե ի վերջո մեր ամենափոքր հողակտորը, որ այս բանից օգտվում է, որոնք են։ Եվ խնդիրն այն չի, որ միայն այն չի, որ իրանք ֆերմերային գործունեությամբ չեն զբաղվում։ Խնդիրն այն է, որ այդ մարդու մի հեկտար հողը, որը գտնվում է Արարատյան դաշտում, տասնյակ տարիներով չմշակված հող է։ Ու մենք ոչ մի բան չենք անում, ուղղակի դիտորդի նման հետևում ենք։ Մեր ոչ մի ծրագիր չի գնում հասնում այդ մարդուն։ Մեր ոչ մի ծրագիր այդ մարդուն չի հանում իր տնից, որ գնա իր հողը մշակի, ակնկալելով, որ արդյունք կունենա։ Նկատի ունեմ, պետք չի հիմա ասել, լավ շրջանառվել է, կոմիտեով անցել է, ընդունում ենք, հարցը այդ չի։ Բայց Բայց պետք է մտածենք, որ մեր բոլոր ծրագրերը, ես ինչի համար եմ գնում, պետք է այդ ծրագիրը վերցնենք, գնանք գյուղ, մոդելավորենք, տեսնենք այ էս ինչ տանձուտ գյուղի թիվ, էս ինչ տան հետ ինչ առնչություն ունի այս ծրագիրը։ Այդ տունը, այդ ընտանիքը շանս ունի այդ ծրագրից օգտվելու, թե չունի։ Հետո կտեսնենք, որ ընտանիքների 75-80%-ը ոչ տեսական, ոչ գործնական շանս չունի այդ ծրագրերից օգտվելու։ Չգիտեմ ինչ է պետք է տեղի ունենա, որ այդ մարդիկ այդ ծրագրերից օգտվեն։ Համեց։ Պարոն վարչապետ, ինձ թվում է, այս ծրագիրը հենց նաև այդ մարդկանց համար է եւ բավականին հնարավորություն կտա, եթե թույլ տաք ներկայացնեմ ինչու, որովհետեւ իրենք իրականում շատ մեծ ներդրումներ չեն կարող անել, բայց այս ծրագիրը այդ փոքր ներդրում է պահանջում։ Ձեր նշած 1 հեկտար հողի պարագայում իրանք ընդամենը մինչև 200,000 դրամ ներդրում են անելու եւ ստանալու են ծախսերի։ Պարոն Պապյան, ասում եմ, ես չունեմ այդ 200,000 դրամը, դուք ասում եք ներդրում են անելու։ Չունի, մարդ ասում է չունի։ Ասում է, կարաս պատկերացնես, պարոն վարչապետ, տենց իրավիճակ, որ չունի մարդը 200,000 դրամ։ Կարաս պատկերացնես։ Ասում եմ, այո, կարամ պատկերացնեմ։ Ասում է, չունեմ այդ 200,000 դրամը։ Ասում եմ, գնա վարկ վերցրու, ասում է, սև ցուցակում եմ, չեմ կարա վարկ վերցնեմ։ Եվ սա մի հոգու մասին չի, երկու հոգու մասին չի, երեք հոգու մասին չի, 1000 հոգու մասին չի, 10,000 հոգու մասին չի։ Ես այդ եմ ասում։ Ասում եմ, բա ծրագիր 70% տալիս ենք, այգի գցի բան արա, ինտենսիվ գյուղատնտեսությունը ինչքան ենք փոխհատուցում, էլի փոխհատուցում ենք, չէ՞, տոկոս սուբսիդավորում ենք, չէ՞։ Հա, ասում է, բան քեշբեք ես տալիս, ինչքան ես քեշբեք տալիս, 50%, 10%, լավ, 70% ես տալիս, լավ, 80% քեշբեք ես տալիս, այսինքն ես 1 միլիոն պետք է դնեմ, որ 800,000-ը հետ ստանամ, ճիշտ ասում եմ, հա, ասում ես չունեմ այդ 1 միլիոն դրամը, ասում եմ գնա վարկ վերցնու, ասում է ես սև ցուցակում եմ, վարկ չեն տալիս ինձ, ասում եմ բան է, ասում եմ անհույս վարկերի ծրագիր ենք ընդունել, ասում եմ դա պետական աշխատողի համար է, ես գյուղատնտեսությամբ եմ զբաղվում եւ այլն եւ այդպես շարունակ։ Ասում եմ ավտո ծախի, ասում եմ ավտոն ծախել եմ ուրիշ նպատակի համար, այսինքն էլ ինչ կովը ծախել եմ, ամեն ինչ։